Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որի ժամանակ քննարկվելու է Հայաստանի զարգացմանը նպաստող եռակողմ համագործակցության ուղիները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Արմեն Պրեսի հետ զրույցում նշել էր, որ հոկտեմբերին Գրանադայում կայացած հանդիպումից և Հայաստանին աջակցելու համար Եվրամիություն Միացյալ Նահանգներ համատեղ միջոցառման անոնսավորումից հետո առաջընթաց կհավաքվեն ապրիլի 5-ին։ Ըստ Գրիգորյանի, միջոցառումը նաև նպատակ ունի ամրապնդել Հայաստանի դիմակայունությունը։ Մոտակա շրջանում միջոցառման մասին ավելի մանրամասն խոսելու հնարավորություն կլինի։ Նիկոլ Փաշինյանն այժմ էլ Բրյուսելում է, 3 ելույթ է ունեցել միջուկային համաժողովում, բազմաթիվ հանդիպումներ ունեցել վարչապետը, Բրյուսելում հանդիպել է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, Փաշինյանն ու Մակրոնը անդրադարձել են Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված քայլերին Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրոպական միություն փոխգործակցության փոխանակվելու Հայաստան-Եվրոպական միություն փոխգործակցության հետագա զարգացման ու ընդլայնման շուրջ։ Հայաստանի վարչապետը Բրյուսելում հանդիպումներ է ունեցել նաև Ֆինլանդիայի և Շվեդիայի վարչապետների Չինաստանի փոխվարչապետի հետ։ Միջուկային համաժողովի իր ելույթում Էմանուել Մակրոնը կոչ է արել միավորել Եվրամիության, Կովկասի և Արևմտյան Բալկանների էներգահամակարգերը։ Ըստ Մակրոնի, այդ քայլը կարող է էլեկտրաէներգիայի աղբյուրներ ստեղծելուն միտված բեկումնային գործոն դառնալ և հարկավոր է այդ ուղղությամ ներդրումներ իրականացնել։ Տեղի է ունեցել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությանը վերաբերող հարցեր, ընդգծել են Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատում պետք է իրականացվի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, տարածաշրջանային ենթակառուցվածքների բացումը տեղի կունենա Հայաստանի և Ադրբեջանի ինքնիշխանության, իրավազրության, ներքո փոխադարձության և հավասարության սկզբունքներով։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի կառավարության հավատարմությունը նշված պայմանավորվածություններին և ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Օրերս էլ տարածաշրջանում էր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը, ֆակտորին տված հարցազրույցում նա խոսել էր ՆԱՏՕ-ին Հայաստանի անդամակցության հնարավորության մասին։ Հայաստանը պետք է որոշի, ասել էր նա։ Այսինքն հարցն այն է, Հայաստանին կընդունենք որպես անդամ, թե ոչ։ That's for Armenia to decide. Հայաստանը պետք է որոշի։ Մենք շատ երկրների հետ ենք աշխատել Եվրոպայում, որոնք ՆԱՏՕ-ի սերտ գործընկերներ են, բայց անդամ չեն։ Ֆինլանդիան և Շվեդիան տասնամյակներով ասել են, որ չեն ցանկանում անդամակցել։ Մենք ասել ենք, չեք ցանկանում։ Խնդիր չէ, դա ձեր որոշումն է։ Բայց հետո Ֆինլանդիան և Շվեդիան փոխեցին իրենց միտքը, մասնավորապես Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժումից հետո։ Մենք էլ ասացինք, շատ լավ, դիրքորոշումը փոխվել է, որոշել եք անդամակցել ՆԱՏՕ-ին։ Նստեցինք բանակցությունների սեղանին, բանակցեցինք պայմանները, հրավիրեցինք, և Շվեդիան ու Ֆինլանդիան արդեն ՆԱՏՕ-ի անդամներ են։ Հետևաբար ՆԱՏՕ-ի դուռը բաց է, մենք դա փաստել ենք։ Ցուցադրել ենք վերջին տարիների ընթացքում Մոնտենեգրոյում, Հյուսիսային Մակեդոնիայում, Ֆինլանդիայում, Շվեդիայում, բայց պարտադրել երբեք։ Դա ազատ արդար ժողովրդավարական ընտրություն է և որոշում։ Քանի դեռ Հայաստանը չի դիմում անդամակցության, ինչի շուրջ ձեր որոշումը մենք մեծապես հարգում ենք, մենք պատրաստ ենք ավելի շատ անելու որպես գործընկեր, դեռ ոչ որպես դաշնակից։ Վստահ ենք, որ ՆԱՏՕ-ն էլ մեծապես կկարողանա ամրապնդել ձեր պաշտպանությունը, պաշտպանական կառույցները։ Սկսած ականաձերծումից մինչև պաշտպանական այլ ուղղություններ համագործակցել ենք Հայաստանի հետ լայնորեն։ We have worked with many other partners across Europe and of course we are ready to do more together with Armenia. One of my The purpose of my visit here has Կշարունակենք այդ համագործակցությունը, կփորձենք հասկանալ, թե էլ ինչ կարող ենք անել Հայաստանի հետ։ Ադրբեջանցի կոնֆլիկտաբան Նիդերլանդերում բնակվող Արիֆ Յունուսն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե Հայաստան-Ադրբեջան սահմանին Եվրամիության դիտորդներին կարող են միանալ ՆԱՏՕ-ի սահմանափակ զորքեր։ Նրա խոսքով Ռուսաստանն է Ադրբեջանին մղում սրելու իրավիճակը Հայաստանի հետ, պատճառը դեպի Արևմուտք Հայաստանի շրջադարձն է։ Это руками Азербайджана Москва оказывает давление на Армению, чтобы дестабилизировать ситуацию, поскольку речь не идет об этих анклавах. Анклав – это предлог, надо понимать это четко и однозначно. Я повторяю еще раз, будет решен вопрос с анклавом, завтра встанет вопрос с Зангезуром или с чем-нибудь другим.
Это проблема ухода Армении подальше от России, ближе к Западу. То есть сюда входит и проблема ОДКБ, сюда входит и проблема требования уйти до 1 августа с Вартноца аэропорта российских пограничников. Не зря сюда приехал в регион и глава НАТО. Это, значит, вопрос усиления охраны границы Армении. Европейские наблюдатели, конечно, много чего сделали для Армении в этом плане, но, видимо, стоит задача усиления роли НАТО. Может, в перспективе появится здесь, пускай ограниченное количество, но войска НАТО. Это, конечно, все раздражает Москву, поэтому стоит задача дестабилизации. Там несколько направлений. Направление одно, вот это руками Азербайджана. Направление второе, экономическое, закрыть окончательно там, скажем, Ларский перевал. А учитывая, что армянская экономика сильно зависит от России, это серьезно будет удар для России. Ну и, конечно же, там что-то внутри страны руками пророссийской, так сказать, сторонников. Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղևոնդյան, գանք կարևոր իրադարձությունից, արդեն հայտնի դարձավ, որ Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի կունենա Հայաստանի վարչապետ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը, որի ժամանակ քննարկվելու է Հայաստանի զարգացման ընթացող երկկողմ համագործակցության ուղիները։ Ընդհանրապես, որն է այս հանդիպման ձեր կարծիքով հիմնական ուղերձը, ակնկալիքը, որը կարող է լինել արդյոք այս հանդիպման օրակարգում, բացի օրինակ երկկողմ համագործակցության զարգացման հեռանկարներից, կդրվի Հայաստանի անվտանգության ապահովման հարցը, թե ոչ, ինչ կարող է առաջարկել Եվրոպան, ինչ կարող է առաջարկել Միացյալ Նահանգները մեզ այս առումով, համեցեք։ Բացի ձևաչափը, որը ինքնին բավական մեծ հետաքրքրություն է առաջացնում, առաջին անգամ Հայաստան, Եվրամիություն և Միացյալ Նահանգներ երկկողմ ձևաչափի հանդիպում է տեղի ունենում, պետք է նշել նաև ևս մեկ հետաքրքիր փաստ, որ դրա մասին հանրությանը տեղեկացվում է այսքան շուտ։ Ես սրանից եզրակացություն եմ անում, որ բավական հետաքրքիր փաթեթ է ներկայացվելու այդ ժամանակ Հայաստանի աջակցության։ Առաջին հերթին կարծում եմ այդ փաթեթում շատ մեծ հավանականություն կա իմ կարծիքով, որ կլինի տնտեսական նոր աջակցություն, այդ աջակցությունը հուսով եմ, որ համադրելի կլինի նրա հետ, ինչ հայտարարել է Եվրամիությունը Հայաստանին, ես նկատի ունեմ 2020-21 թվականներին հայտարարված 2,6 միլիարդ դոլարի եվրոյի օգնության փաթեթը, նմանապես համադրելի ինչ-որ փաթեթ հավանաբար Հայաստանին կառաջարկվի, շատ հնարավոր է, որ շատ ավելի մեծ փաթեթ, և տնտեսականից բացի այստեղ, այո, ես գտնում եմ, որ դուք ճիշտ եք ենթադրում, նաև անվտանգային փաթեթ կլինի, և այդ անվտանգային փաթեթը կներառի Հայաստանին անվտանգային նոր ուղղություններից և նոր որակական չափանիշներին համապատասխան օգնության դրամադրում, դրանք կարող են լինել տեղեկատվական անվտանգության տեխնոլոգիաներ, պաշտպանական տեխնոլոգիաներ, դեռևս հարձակողականի մասին հավանաբար խոսք չկա, այնուամենայնիվ հիշենք, որ կա Ֆրանսիայի Սենատի առաջարկ որոշում Հայաստանին հարձակողական զենք դրամադրելու մասին ևս, և կարծում եմ այս հանդիպումը բավական հետաքրքիր է լինելու այն առումով, որ Հայաստանի առջև նոր դռներ են առաջարկվելու բացել։ Արդյոք այդ դռները կբացվեն, թե չեն բացվի, դա արդեն կախված կլինի հետագայում Հայաստանի աշխատանքից։ Պարոն Ղևոնդյան, հետաքրքիր է, որ այսպես 4 գյուղերի անհապաղ վերադարձի պահանջից հետո մենք տեսնում ենք Ադրբեջանի նախագահը լավատեսական հայտարարություններ է անում, թե խաղաղության պայմանագիր կնքելու հնարավորությունները հիմա ավելի քան երբևէ մոտ են, ինչով է պայմանավորված սա։ Եկեք չանտեսենք այն հավանականությունը, որ Ադրբեջանի նախագահը փորձում է այդպիսով Հայաստանին որոշակիորեն թմրեցնել և այդ 4 գյուղերի հարցը կապել խաղաղության պայմանագրի ստորագրման հետ, ինչից հետո հավանաբար ըստ Ադրբեջանի ղեկավարի և ղեկավարության Հայաստանը ավելի հակված կլինի այդ գյուղերը առանց որևէ հակադարձ պահանջի վերադարձնել, ոչ ոք չի բացառում, որ վերադարձից հետո Ադրբեջանի նախագահի խոսույթը կարող է փոխվել և Ադրբեջանի նախագահը կարող է ընդհակառակը ավելի կտրուկ և ավելի ցավոտ պահանջներ ներկայացնել Հայաստանին, և խաղաղության գործընթացը ընդհակառակը ավելի հեռու լինի
քան այս պահին է մինչև վերադարձնելը, եւ լավ կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները 4 գյուղերի վերադարձը կապեին ընդհանուր խաղաղության համաձայնագրի տրամաբանության հետ եւ խոսեին այն մասին, որ անհապաղ պատրաստ ենք տալ, եթե դուք էլ պատրաստվեք դրա դիմաց, օրինակ վերադարձնել 31 գյուղերի տարածքները կամ գոնե ինչ-որ բան ստորագրել դրանց վերադարձնելու մասին կամ ժամկետ հայտարել եւ այլն։ Այստեղ կա մի այսպիսի խնդիր, ըստ որոշ տեղեկությունների Ադրբեջանի ղեկավարությունը խոսում է այն մասին, փակտրների հետո խոսում է այն մասին, թե եթե նրանք որևէ քայլ նահանջանեն, դա իրենց լեգիտիմության, իրենց հեղինակության վրա ստվեր կգցի, եւ Հայաստանին առաջարկում են իրենց կողմից տրվող այդ ամենը վերադարձնել կամ դուրս գալ այդ 31 յուղերի տարածքներից կամ ընդհանուր արմավ հրաժարվել, ենթադրենք այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից, այլ ուրեմն չափանիշներով ճանապարհի տրամադրման տրամաբանության մեջ, այն ժամանակ, երբ վերջնականապես կստորագրվի ամեն ինչ, որպեսզի հարվածը ցավոք չլինի եւ որպեսզի հեղինակության կորուստ նրանք չունենան, բայց այս դեպքում եւս ես կարծում եմ, որ սա կարող է լինել ընդհանրը խապկանք, ընդհանրը Ադրբեջանի ղեկավարության կողմից Հայաստանի նկատմամբ օգտագործվող տեխնոլոգիա, առավել եւս, որ տարբեր ադրբեջանցի փորձագետներ որոշակի այսպես մեսիջներ են հաղորդում այն կենտրոններին, որտեղից կարելի է Հայաստանի նկատմամբ ճնշում գործադրել, դրանց մեկը քիչ առաջ ծեր եթերում էր, Արիֆ Յունուսը խոսում է Հայաստանում ՆԱՏՕ-ի սահմանափակ քանակով ներկայացուցիչների տեղակայման մասին, ինչը կարող որ այստեղ այն չէ իրագործել, եթե չէ կարող որ այն է, թե Յունուսը ինչի համար է դա ասում, իսկ նա դա ասում է այն, որպեսզի Ռուսաստանին ավելի շատ կրկրի եւ Ռուսաստանը ավելի շատ ճնշի Հայաստանին որոշակի հարցերում փոխզիջումների գնալու, որովհետև ակնհայտ է, որ Հայաստանում ՆԱՏՕ-ի թեկուզ մեկ զինվորի տեղակայումը շատ ավելի մեծ չափով զայրացնելու է եւ կրկրելու է Մոսկվային, քան այն ամենի, ինչ Հայաստանի իշխանությունները արել են այս պահին։ Տեսնելով դա, ադրբեջանցի փորձագետները փորձում են կրակի վրա յուր լցնել եւ այսպիսով ավելի մեծ խնդիրներ ստեղծել Հայաստանի համար։ Այլ է հարցը, դա իրականություն է, իրականություն չէ, հնարավոր է դա լինի, հնարավոր չէ լինի, արդյոք դա ձեռնտու է Հայաստանին, թե ձեռնտու չէ, նույնիսկ եթե Հայաստանի ղեկավարը ՆԱՏՕ-ի խորհրդ քարտուղարի հետ նման բան քննարկեր, նույնիսկ եթե այդ հավանականությունը դիտարկեին, լավ կլիներ, որպեսզի դրա մասին մինչև այդ պահը որևէ մեկը չիմանար, առավել եւս լրատվական միջոցներով չհայտարարվել դրա մասին։ Պարոն Ղևոնդյան, մենք տեսնում ենք, որ այս 4 գյուղերի հետ կապված փորձագիտական հանրույթի կարծիքներն էլ շատ տարբեր են, այս իմաստն ասում է Ռուսաստանն է Ադրբեջանի հրահրմամբ գնում այս 4 էսկլավների հետ կապված խնդրին, մի մասն ասում են, որ սա պայմանավորված է, ընդհանրապես արևմուտքն է փորձում այսպիսի պահանջներ առաջ քաշել եւ դրա համար էլ ոչ մի ձայն չի հանում, մյուս մասն էլ ասում են, նաեւ պայմանավորված է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցի հետ, շատ արագ տեղի ունեցավ այս ամենը եւ այս անհապաղ վերադարձը դրանով էր պայմանավորված, ինչու հիմա Ադրբեջանը այս մասին խոսեց։ Նախ եկեք հիշենք, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը տեղի ունեցավ այդ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունից հետո, եւ պետք է նշել, որ գուցե այդ այցից այցը որոշակի բան է փոխել այստեղ, մենք մոտակա ժամանակներս հավանաբար դրա մասին տեղյակ կլինենք, այնուամենայնիվ ինչու հիմա, որովհետեւ այս պահին հնարավոր է այդպիսով Հայաստանի նկատմամբ ճնշումը ավելացնել, առավել եւս, որ Հայաստանի ղեկավարությունը կարծես թե հակված է համաձայնել այս մոտեցմանը առանց որևէ երաշխիք ստանալու, ինչի մասին վարչապետը ակնհայտորեն խոսեց, եւ ես կարծում եմ, որ Ադրբեջանը տեսավ, որ այս պահին հնարավոր է սա օգտագործել, հնարավոր է այսպիսով Հայաստանին նույնիսկ ներքաղաքական առումով որոշակի ներդրության մեջ դնել, եւ օգտագործում է այդ հաղթաթուղթը, այն թե Ռուսաստանը այստեղ խառն է, թե խառը չէ, սա արդեն երկրորդական հարց է, որովհետեւ Ռուսաստանը, մենք տեսնում ենք, որ փորձում է տարբեր միջոցներով ճնշում գործադրել Հայաստանի նկատմամբ եւ պատժել, այսպես ճակերտներով ասենք, ես իհարկե ես չեմ դա ասում, ես կրկնում եմ Ֆրանսիայի վարչապետի խոսքերը, պատժել Հայաստանին այն բանի համար, որ Հայաստանը ինքնուրույն արտաքին քաղաքականություն է փորձում վարել, եւ այն, որ այս հարցում կարող էին Ադրբեջանի եւ Ռուսաստանի շահերը այս պահին համակտել, դա ակնհայտ է, այնպես որ այստեղ Ռուսաստանը կա թե չկա, դա խնդրի էությունը չի փոխում։ Այնուամենայնիվ մենք տեսնում ենք Ռուսաստանից սկոշտ ռետորաբանության պակաս չկա, Զախարովան անգամ Եվրամիության դիտորդներին անդրադարձավ, մեղադրեց լրտեսության մեջ Ադրբեջանի, Իրանի եւ Ռուսաստանի։ Դա նորություն չէ, Ռուսաստանից կողմ հրատարակությունը արդեն տևական ժամանակ է, որ
տեղ ունի Ռուսաստանի կողմից Հայաստանի նկատմամբ խնդիրները արդեն տևական ժամանակով շարունակվում են։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ հիշեցնել, որ ապրիլի 1-ից Եվրասիական տնտեսական միության կառավարում է Հայաստանին պարտադրվում, որի դեպքում մեր տնտեսությունը շատ լուրջ խնդիրներ է ունենալու եւ որի դեմ Հայաստանի խոշոր տնտեսվարողները փորձում են ինչ-որ բան ձեռնարկել, հուսանք որ կհաջողեն։ Եվ նմանատիպ դեպքերը արդեն եզակի չեն, արդեն բազմաթիվ են։ Նորմալ է Ռուսաստանի ռեակցիան սպասելի էր եւ Հայաստանի իշխանությունները այն բոլոր գործողությունները, որոնք կատարում են անելուց առաջ, պետք է կամ նույնիսկ ծրագրավորման փուլում, պետք է հաշվի առնեին Ռուսաստանի կողմից այս խնդիրների առաջացումը եւ փորձեին այդ մարտահրավերներին դիմագրավելու միջոցներ գտնել։ Արդյոք Հայաստանի իշխանությունները գտել են, տեսնենք, օրինակ ապրիլի 1-ից մտնող այդ կարգավորման հետ կապված, կարծես թե Հայաստանի իշխանությունները գնում են Հայաստանի տնտեսությանը վնաս տալու ճանապարհով։ Պարոն Ղևոնդյան, տեսեք, Զախարովան հայտարարում է նաև ԵՄ դիտորդները տեսում են Ադրբեջանի տարածքը, արդյոք այս հայտարարությունը կամ սրանով նա չի լեգիտիմացնում Ադրբեջանը հնարավոր հարձակումը, Ադրբեջանի հնարավոր հարձակումը Հայաստանի վրա, ինչ եք կարծում, անգամ հրահրում է նման հարձակման այսպիսի հայտարարություններով, եւ արդյոք նման դեպքում Ռուսաստանի Դաշնության պարտքը չէ հայտարարել, որ Հայաստանի վրա հնարավոր հարձակման դեպքում մենք ստիպված ենք լինելու միջամտել, հետևաբար Բաքվին ողջամտության կոչ ենք անում։ Ռուսաստանի պարտները փաստաթղթերի, բայց մենք գիտենք, որ Ռուսաստանի կողմից ստորագրված փաստաթղթերը ոչինչ չարժեն եւ Ռուսաստանի քաղաքականությունը չի հիմնվում այն փաստաթղթերի վրա, որը նրանք ստորագրել են, եւ դա միայն մեզ համար չէ իրողություն, տեսեք Ուկրաինայի դեպքում ինչ է կատարվում։ Իսկ այն, որ Ադրբեջանի լեգիտիմացնում է, ես համաձայն չեմ, եւ համաձայն չեմ առաջին հերթին այն պատճառով, որ Ռուսաստանը ինքը լեգիտիմության հետ կապված շատ լուրջ խնդիրներ ունի եւ Ռուսաստանի համապատասխան գերատեսչության հայտարարությունները չեն կարող որևէ այլ հատվածում որևէ այլ պետության գործողությունները լեգիտիմացնել, հենց դրա համար, որովհետեւ իրենք չունեն համաշխարհային լեգիտիմություն։ Պարոն Ղևոնդյան, Հայաստանը վարչապետն էլ վերջերս երբ Եվրախորհրդարանի բանաձևը ընդունվեց, այսպես 504 կողմձայների հարաբերակցությամբ, ընդամենը 4 դեմ, վարչապետն էլ հայտարարեց, որ Հայաստանի Եվրամիության անդամ թեկնածու դառնալու ճանապարհին սա պիտի դրվի ընդհանրապես հանրային քննարկման մեջ, այդ մասին հայտարարել էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ընդհանրապես Հայաստանը որքանով է այսօր պատրաստ այդ ճանապարհով անցնելու, որքանով հայտարարություններից այն կողմ են գործողություններ կտեսնենք։ Ճանապարհը սկսելու պատրաստ է, Հայաստանը կարող է շարժվել ევրոինտեգրման ճանապարհով, դրա համար առաջին հերթին պետք է Հայաստանը որոշակիորեն մեղմացնի դրան խանգարող հանգամանքները, որոնք են նույն ՀԱՊԿ-ը եւ Եվրասիական տնտեսական միությունը, գուցե մեկից դուրս գալ, մյուսի հետ սկսել դուրս գալու գործընթաց, ՀԱՊԿ-ից դուրս գալը իհարկե արդեն ուշացած գործընթաց է, ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթացը սկսելու ժամանակն է, հաշվի առնելով ամեն ինչ, նաեւ այն ամբողջ ճնշումները, ոնց մասին ես ասացի, եւ այդ ժամանակ Հայաստանը կհամարվի այդ ճանապարհը սկսած պետություն։ Իհարկե այդ ճանապարհը շատ բարդ է, այդ ճանապարհը շատ երկար է, այդ ճանապարհին բազմաթիվ բարեփոխումներ պետք է իրականացվեն, սկսված օրենսդրական դաշտից մինչև ֆիզիկական գործողություններ տարբեր Հայաստանի տարբեր հատվածներում, եւ դա հնարավոր է ոչ միայն տարիներ, այլ տասնամյակներ տևի այդ ճանապարհը, բայց այդ ճանապարհի ամեն մի փուլ անցնելը Հայաստանի համար շատ մեծ ձեռքբերում կլինի, եւ ընդհանուր առմամբ այդ գործընթացը, եթե Հայաստանը սկսի, այնպես չէ որ մեր ընկերների համար պարզաբանեմ, այնպես չէ որ այդ գործընթացը պետք է վերջացնի, որպեսզի Հայաստանը բարելավումներ ունենա տարբեր ոլորտներում։ Ոչ, այդ գործընթացը ինքնին արդեն ենթադրում է բարելավումներ, որովհետև որոշակի մեկ օրինակ բերեմ, որոշակի տնտեսական ներքին համախառն արդյունքի որոշակի մակարդակ պետք է ապահովվի, մեկ անձին, մեկ շնչին բաժին ընկնող, չգիտեմ, ինչ-որ տնտեսական զամբյուղ պիտի ապահովվի, այսինքն դրանց ապահովման գործընթացը ինքնին Հայաստանի համար նշանակում է առաջընթաց, զարգացում, Հայաստանի ժողովրդի համար, մարդկանց համար նշանակում է բարեկեցության ավելացում, եւ լավ կլիներ, որպեսզի Հայաստանը այդ ճանապարհը սկսեր, բայց նորից կրկնեմ, այդ ճանապարհը սկսելու համար անհրաժեշտ է խոչընդոտող գլխավոր հանգամանքներից ձերբազատվել։
Պան Ղևոնդյան, 4 գյուղերին վերադառնանք նորից. Վարչապետը Ոսկեբարի եւ Բաղանեսի բնակիչների հետ հանդիպմանը նշում էր ըստայության, որ այդ էքսկլավները պետք է վերադարձվի, հակառակ դեպքում մեծ պատերազմի վտանգ է սպառնում։ Այնտեղ տեղացիները մենք տեսանք վճռական են տրամադրված, այս օրերին էլ նրանք ասում են պատրաստ են ինքնակազմակերպել եւ այլն։ Ընդհանրապես որքանով այս գործընթաց այս 4 գյուղերի հնարավոր է ներքաղաքական լուրջ անկայունություն ստեղծել, որովհետև մենք տեսնում ենք խորհրդարանական ընդդիմությունն է բավականին ագրեսիվ արձագանքում, ընդհանուր մինչև 3 Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը հայտարարեց առաջիկայում ապրիլից սկսվող այսպես հնարավոր հանրահավաքների պահանջների մասին, հայտարարելով, որ այլևս լեգիտիմ չէ այս իշխանությունը, որովհետև խաղաղության օրակարգը չի կարողացել կյանքի կոչել։ Առանձին ես պատասխանեմ այս հարցերին, որովհետև այնտեղ կան գործընթացներ, որոնք այնուամենայնիվ թե փոխկապակցված են, բայց մեկը մյուսից չի բխում, նախ հանրահավաքների մասին այդ քաղաքական ուժի ռեսուրսը մենք տեսել ենք, 6-ից 12000 մարդու սահմաններում է տատանվում, 6-ից 12000 մարդ ունենալով երկրում իշխանություն փոխել հնարավոր չէ, եթե դու ահաբեկչական խմբավորում ես, ահաբեկչականի հարցը պետք է լուծեն համապատասխան մարմինները, եւ պետք է նշել, որ այդ հանրահավաքները ավելի հավանական է, որ կապված են օրի տակացման հետ եւ ոչ թե Հայաստանի իշխանությունների գործողությունների հետ, ինչ վերաբերում է կոնկրետ այդ խնդիրը Հայաստանի ներքաղաքական կյանքում կարող է խնդիրներ առաջացնել, թե չէ, իհարկե կարող է, որովհետեւ միայն ձեր նշած քաղաքական ուժերը չեն, որոնք իրականում իրաց բնույթով մարգինալ քաղաքական ուժեր են, թեև հայտնվել են ազգային ժողովում Հայաստանի այս իշխանությունների ապաշնոր վարած քաղաքականության հետևանքով, այնուամենայնիվ նրանք մարգինալ են, եւ մարգինալության ապացույցը հենց այն է, որ նրանք այդ մի քանի հազար հոգուց ավելի մարդ հավաքել չեն կարողանում։ Պետք է նշել, որ կան քաղաքական ուժեր, որոնք ավելի մեծ ընդունելություն ունեն, անկալում ունեն Հայաստանի քաղաքական դաշտում եւ Հայաստանի հանրության մոտ, կան հասարակական ուժեր, որոնք բավական մեծ անկալում ունեն, եւ այդ քաղաքական ուժերը, այդ հասարակական ուժերը, հասարակական նախաձեռնությունները, առանձին անհատները բավական մտահոգություններ են հայտնում եւ համաձայն չեն Հայաստանի իշխանության ներկայացրած այն տարբերակին, թե մենք պիտի վերադարձնենք այդ 4 գյուղերը բարի կամք դրսեւորելով եւ սպասենք պատասխան բարի կամքի, շատ ավելի ճիշտ կլինի, եթե Հայաստանի իշխանությունները եւ օգտվելով այդ թվում նաեւ Հայաստանի զինված ուժերի հնարավորություններից, հենվելով զինված ուժերի վրա, առաջարկեն այդ խնդիրը ներառել ընդհանուր համաձայնություններում եւ խոսեն այն մասին, որ պատրաստ ենք ցանկացած պահին վերադարձնել, երբ Ադրբեջանը դրա դիմաց ինչ որ պատտավորություն կստանձնի կամ կվերադարձնի ինչ որ բան։ Հասկանալի է, որ Ադրբեջանը կարող է սադրանքների գնալ, եւ դենս դրա համար եմ ես նշում, որ անհրաժեշտ է հենվել զինված ուժերի վրա, եւ այն, որ Հայաստանի վարչապետը խոսում է, թե ես գիտեմ պատերազմի ինչով է ավարտվելու, ոչ ոք չգիտի, թե պատերազմի ինչով է ավարտվում, որովե պատերազմի ելք սկզբում ախագուշակել հնարավոր չէ, անկախ նույնիսկ ուժերի հարաբերակցությունից։ Ստեյցյան, սրանով թուլության նշան է Հայաստանը դրսևորում։ Այո, Հայաստանը ցույց է տալիս, որ վախենում է իրականում պատերազմից, իսկ վախեցող պետություններին, ինչպես օրինակ ցանկացած վախեցող անհատի, կարելի է ստիպել ամեն ինչ։ Պան Ղևոնդյան, հայ-ռուսական հարաբերությունների վերադառնանք, այդտեսեք Ռուսաստանի Դաշնությունից չեն դադարում սպառնալիքները ոչ թե Պուտինը, այլ մյուս, այսպես ոչ առաջին դեմքերի մակարդակով մենք բազմաթիվ հայտարարություններ ենք տեսնում Պետդումայի խոսնակի, Պետդումայի նախագահի եւ այլնի մակարդակով, ընդհանուր մինչեւ եթե Հայաստանը հապկից դուրս գա, ինչ է սպառնում Հայաստանին արևմտյան, ընդհանուր մինչեւ հասել են նրան, որ Հայաստանը սպասում է արևմտյան Ադրբեջանն եւ այլն եւ այլն, այ Հայաստանը ինչպես պիտի փորձի հավասարակշռված քաղաքականություն վարել, այսինքն չգնա Ռուսաստանի հետ ծայրաստիճան սրման ճանապարհով, բայց եւ միևնույն ժամանակ իր այսպես որթեգրած ուղի չշեղվի, որովհետեւ ըստ էության Հայաստանը գնում է Եվրամիության հետ հարաբերությունների խորացման հստակ ճանապարհով։ Առաջին հերթին Հայաստանի իշխանությունները լավ կլիներ սովորեին ավելի շատ կամ ավելի արագ գործել, քան խոսել, ցավոք սրտի մենք տեսնում ենք հակառակը, սկսած Հռոմի ստատուտի վավերացումից մինչև ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի խնդիրներ, խոսակցությունները անընդհատական են, շատ են, բայց գործողությունները շատ ուշ են իրականացվում։ Մենք տեսնում ենք նույն Հռոմի ստատուտի վավերացման դեպքում մենք
մեկ ապացույց ստացանք, փաստացի, որ գործողություններից հետո ակնկալվող արձագանքները, ակնկալվող մարտահրավերները այնքան էլ սարսափելի չեն եւ նույնիսկ չեն հասնում այն մասշտաբներին, որը կանխատեսվում է Հայաստանի ներսում, եւ լավ կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները գործողությունը իրականացնեն եւ գնային բացատրեին, թե ինչու են այդ գործողությունը իրականացնել, առաջարկեին համատեղ ինչ որ ծրագրեր անել այդ գործողության փոխարեն, օրինակ չլինել ՀԱՊԿ-ում, բայց Ռուսաստանի հետ ինչ որ համատեղ այլ ծրագիր մշակել եւ իրականացնել ՀԱՊԿ-ի փոխարեն, այսինքն ինչ որ կերպ համաձայնության գային։ Իհարկե այստեղ կարող են ասել, թե Ռուսաստանը համաձայն չէ, ասում է կամ ամեն ինչ կամ ոչինչ, Ռուսաստանը համաձայն չէ, ասում է կամ ամեն ինչ կամ ոչինչ, այն դեպքում, երբ Հայաստանը թույլ է, երբ Հայաստանի վարչապետը հայտարարում է, թե պատերազմ կլինի եւ մենք ես գիտեմ, թե ինչով կվերջանա, այս դեպքում համաձայն չէ։ Իսկ եթե Հայաստանը հստակ իր գործողությունները իրականացնի եւ արդեն post-factum գնա Ռուսաստանի հետ խոսելու, Ռուսաստանին այլ բան չի մնա, քան Հայաստանի հետ համաձայնությունների գալ։ Պարոն Հովանդյան, Հայաստանը այնուամենայնիվ ինչ որ կետի պատրաստ լինելու է փակել այդ դուռը, ՀԱՊԿ կոչվող դուռը, որովհետև անթադ խոսվում է, որ դե յուրե պատրաստ ենք սառեցնել այդ ընդհանրապես անդամակցությունը, բայց այնտեղից էլ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Տասմա Գամբետովի հայտարարությունից էլ տեսնում ենք, որ շարունակում են խոսել հայ-ռուսական լավ հարաբերություններից, կամ որ չեն տեսնում անհրաժեշտություն, դեռ Հայաստանը հայ չի ներկայացրել, նամակով չի դիմել։ Հարց եք տալիս, որի հասցեատերը իրականում Հայաստանի վարչապետն է, որովհետև այդ որոշումը ընդունողը ինքն է։ Այնուամենայնիվ ես կանխատեսում եմ, որ Հայաստանը ստիպված է լինելու ՀԱՊԿ-ից դուրս գալ, չկորցնելու համար իր միջազգային հեղինակությունը, չկորցնելու համար անվտանգային այն հնարավորությունները, որոնք բացվել են եւ բացվելու են, օրինակ ապրիլի 5-ից հետո տեսնենք, թե ինչ հնարավորություններ կբացվեն, եւ ի վերջո հայտնվելով այն իրավիճակում, երբ ՀԱՊԿ-ին այլևս Հայաստան պետք չի լինելու եւ Հայաստան ՀԱՊԿ-ը պետք չի լինելու ընդհանրապես, գալու է մի իրավիճակ, ես կանխատեսում եմ, որ ՀԱՊԿ-ում սկսելու են որոշումները ընդունել, շրջանցել Հայաստանի, շրջանցել Հայաստանի հետ կոնսենսուսի պարտադիր պահանջը։ Գրեթե այդպես է։ Գրեթե, բայց այնուամենայնիվ տեսեք, այդ գրեթեն կա, որովհետև ՀԱՊԿ-ում ընդունված որոշումները բերվել են Երևան եւ սպասում են Հայաստանի կողմից վավերացման։ Կգա մի ժամանակ, եթե տեսնեն, որ Հայաստանը շարունակում է նման վարկակից դրսևորել, երբ Հայաստանի կարծիքը այլևս ընդհանրապես հաշվի չի առնվի, Հայաստանի վավերացման ոչինչ չեն բերի, մի որոշում կընդունեն, որ սրանից հետո որոշումները կայացվելու են կոնսենսուս մինուս 1-ով եւ Հայաստանը դուրս կմնա, եւ փաստացի Հայաստանը արդեն որևէ գործընթացում նույնիսկ դե յուրե ներգրավված չի լինի, դրանից հետո Հայաստանի դուրս գալը տեխնիկական հարց կլինի։ Լավ կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները չհասնեին այդ օրվան, լավ կլիներ, որպեսզի Հայաստանի իշխանությունները իրենք գործընթաց սկսեին, իրենք լինեին նախաձեռնողը, նախաձեռնողականություն հանդես բերեին, եւ ամենակարևորը, ինչի մասին արդեն ասացի, կարճ ժամկետում դա իրականացնեին, չհայտարարեին, որ դուրս են գալիս, հետո տարիներով սպասեին։ Ավելի արագ գործեն, քան խոսեն։ Ավելի շատ գործեն, ավելի արագ գործեն, քան խոսեն, եւ հարաբերվեն նույն Ռուսաստանի հետ, նույն Ադրբեջանի հետ, նույնիսկ արեմուտքի հետ հարաբերվեն post-factum գործողություններով, որովհետեւ շատ-շատ դեպքերում համաշխարհային պատմությունը ցույց է տալիս, որ շատ-շատ դեպքերում, երբ հարաբերությունների գնում ես post-factum քո գործողությունը իրականացրած, հակառակողը նույնիսկ չուզելով որոշակի զիջումների գնում է։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան։ Հիշեցնեմ, որ առաջին տաղավարում զրուցում էի քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։